Շնորհակալություն ելույթ ունեցողներին։ Մի քանի գրառումներ արել եմ, որոնց կցանկանայի անդրադառնալ։ Պարոն Մելքումյան, ամենալուրջ խնդիրներից է կրթությունից դուրս մնացած երեխաների հարցը, և արդեն կարք ենք մշակում, որպեսզի ամբողջական պատկերացում ունենանք, թե ինչ իրավիճակ ունենք այստեղ, տարբեր թվեր են, տարբեր գնահատականներ կան։ Ըստ մարզերի շատ ինտենսիվ աշխատում ենք տարբեր հետազոտությունների շրջանակում, և Տիկին Հովսեփյանը մի թիվ հուշեց, որ Շիրակի մարզից մոտ 3 տասնյակից 2 տասնյակը արդեն վերադարձվել են դպրոց, այսինքն նրանց կրթության իրավունքը վերականգնվել է, և կարծում եմ, որ մենք այստեղ անելիք ունենք, բայց նաև կամք ունենք խնդիրը լուծելու։ Ճիշտ ասած, նախագծի հետ կապված չէր, բայց դուք հարցրեցիք 19 տարեկաններից ավել այդ նախագիծը, որ ընդունեցին, քանիսն են գնացել հատուկ, որպեսի տարկետում ստանան, չգիտեմ հատուկ են գնացել թե չէ, բայց նախորդ տարվա համեմատ այդ թիվը կրկնապատկվել է։ Սա գուցե կարճաժամկետ կտրվածքով մտահոգի չէ, բայց 2 տարի հետո էս ամբողջ ցիկլը փակվելու, այսինքն իրանք էլ են գնալու ծառայելու, դա խուսափելու հարց չկա։ Այո, դասերը 2-7 օրվանից սկսվում են, և առողջապահության նախարարությունից չունենք հատուկ ցուցումներ շարունակելու համար արձակուրդները, եթե մտահոգիչ բաներ լինեն, թե պետք է սպահին չկան, նոր որոշումներ կլինեն, բայց ամսի 9-ից դասերը շարունակվելու են։ Սենց մի բան եմ գրել, մի բան բաց թողեցի Մելքումյանից, մի բան էլ եք ասել, որ անվանակոչումների հետ կապված այստեղ պրոբլեմ ունենք, և շատ հստակ պետք է կարգավորենք, որովհետև ունենում ենք դեպքեր, որոնք որոշակի այսպես դժգոհությունների տեղ են տալիս, իսկ երբ որ սա հստակ կարգավորված լինի, այդ խնդիրը մեջտեղից դուրս կգա։ Տիկին Գրիգորյանի բարձրացած հարցերի հետ կապված, Տիկին Գրիգորյան, կեսդրույքից ցածր ունենք, որ վճարում ենք, մասնավորապես դա վերաբերում է սահմանամերձ գոտուն, և նախկինում ովքեր ստացել են այդ ճանապարհածախսը։ Վարչական աշխատողների հետ կապված խնդիրը ներառված չէ այստեղ, և մենք կարծում ենք, որ այստեղ մենք հիմնականում ուսուցիչների հարցը պետք է լուծենք։ Այն անվանակոչության հետ կապված խնդիրը, որ բարձրացեցիք, խնդրեմ, որպեսզի մանրամասն գրեք և նշեք, որ համայնքն է, փորձենք լուծումը գտնել։ Երբ որ խոսում էր հեռավար կրթության մասին, մտահոգությունները, որոնք հնչեցին այստեղից, դրանք ըստ էության լուծումներ գտել են նոր նախագծում, նոր ձևակերպումներով, և կարծում եմ, պարոն Սիմոնյան, մասնավորապես ձեր դիտարկման այստեղ պատասխանը տրված է, կուզեմ ժամանակս վերջացել է, լավ, 6-1 կետում ամբողջությամբ այդ հարցը կարգավորված է, կրեդիտային համակարգի հետ կապված, այո, սա հեշտացնելու է տեղափոխությունը քոլեջից դպրոց և դպրոցից քոլեջ, որովհետև հստակ կրեդիտները սահմանված են լինելու, իր այսպես թղթապանակում լինելու են, և ինքը կարողանալու է դրանով վերցնել, գնալ, ուզում է գնա քոլեջ, գնում է ըստ այդ թղթապանակի, պարզ է դառնում, թե որ ուրեմն դասարան է նստելու։ Հեռավար կրթությունից նաև Տիկին Հովսեփյանը ասեց, որ եթե ունենայինք ամբողջական համակարգը, այս արձակուրդների կարիքը չէր լինի, ես կարծում եմ, որ այս ծավալի արձակուրդների համար մենք չենք կարող այդպիսի հեռավար կրթության համակարգ ունենանք։ Շնորհակալություն ուշադրության համար։